Հայկական շախմատի լեգենդ Տիգրան Պետրոսյանի 90-ամյակն է։ Իմաստուն խաղի աշխարհի 9-րդ հայ չեմպիոնի աստղը համաշխարհային արենայում առաջին անգամ փայլեց 1963-ին։ Իմ առաջին ուսուցիչը կյանքն է։ 1981-ին աշխարհի կրկնակի չեմպիոնի վերջին պատմական ու հաղթական պարտիան էր։ Հայկական արմատներով շախմատի մեկ այլ հսկան Գարի Կասպարովը պարտվեց Պետրոսյանին ու հենց նա շախմատի աշխարհի 13-րդ չեմպիոնը տարիներ անց գրեց Տիգրան Պետրոսյանի «Գահերի խաղը, ինչպես հաղթել շախմատում» գրքի հատուկ նախաբանը։ Տիգրան Պետրոսյանը մի ամբողջ դարաշրջան է շախմատի պատմության մեջ։ Պետրոսյանն աշխարհի չեմպիոն էր հենց այն ժամանակաշրջանում, երբ շախմատում բեկում էր տեղի ունենում, երբ ձևավորվում էր ժամանակակից շախմատը։ Մտքի վարպետի ծննդյան օրը նրա անունը կրող կենտրոնում է նաև շախմատի ֆեդերացիայի նախագահ, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Նաև նրա ջանքերով է լույս տեսել երկար սպասված գիրքը։ Երրորդ նախագահի կարծիքով նրանք, ովքեր շախմատ են խաղում, կյանքին այլ կերպ են նայում, իսկ Տիգրան Պետրոսյանը այդ առումով Հայաստանում իրավիճակ փոխեց։ Լինելով միակ այ գրոսմաստերը, նա ընդամենը նրա շնորհիվ, ընդամենը մի քանի տասնամյակ հետո այսօր Հայաստանում, Հայաստանի շախմատի ֆեդերացիան միավորում է 43 գրոսմաստերի։ Եթե հետաքրասերները փորձեն համեմատել, թե աշխարհում ինչքան գրոսմաստեր կան և նրանցից ինչքանն են գործում Հայաստանի շախմատի ֆեդերացիայի դրոշի ներքո, ապա հասկանալի կլինի, որ իր գործներությամբ իրոք Տիգրան Պետրոսյանը իրավիճակ փոխեց Հայաստանում։ Տիգրան Պետրոսյան շախմատիստն իր լավագույն պարտիաների քայլերի մասին սկսեց գրել, մեկնաբանել 1980-ականներին, բայց գիրքը այդպես էլ չավարտեց։ Նյումեգ ընկերությունը աշխարհի չեմպիոնի մասին գիրքը ծննդյան օրվա համար ռուսերենից հայերեն թարգմանեց ու պատասխանեց գլխավոր հարցին Պետրոսյանի մեկնաբանությամբ. ինչպես հաղթել շախմատում։ Բայց այնտեղ հասկացա, որ նա իսկական թագավոր էր, իսկ մյուս բոլոր հավաքվածներն ու հպատակները, այնպես որ նա իսկական գահակալ էր։ Սա գիրք է, որը սովորեցնում է մտածել, որտեղ ամենակարևորը ստեղծագործելն է ամենագլխավորը շախմատային պայքարը։ Սա ոչ միայն շախմատի, այլև շախմատիստի մասին է, նկատում է գրքի խմբագիրը։ Բազմաթիվ, ուրեմն դպրոցներում, որտեղ դասավանդվում է առարկան շախմատը։ Մեկ նախադասությամբ ու հստակ նոր սերնդի Տիգրան Պետրոսյանը նկարագրում է լեգենդին, որի անունն է կրում։ Շատ բան է սովորել ավագից, ձգտում է հասնել նրա տիտղոսներին, փաստում է Պետրոսյանը շախմատում անխորտակելի պաշտպանություններ օգտագործում։ Պատմական պարտիաներ շատ ա ունեցել Տիգրան Պետրոսյանը, որոնք հիշվում են, թե նրա նուրբ պաշտպանությունը, թե նրա ահեղ զոհաբերությունները, այս պահին վերհիշեմ երևի թե Սպասկու հետ շատ հայտնի զոհաբերություններով պարտիան, ուսումնական են եղել Տիգրան Պետրոսյանի պարտիաները և այն ժամանակվա համար շատ նուրբ հասկացողություններ նա դրսևորում, որը շատ դեպքերում հասկանալի չէր նույնիսկ այն ժամանակների այլ աշխարհի չեմպիոնների համար։ Վերջում ծաղիկներ ու հարգանքի տուրք երկաթե Տիգրանի բրոնզաձույլ արձանին։ Հայկ Նավասարդյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։